եկեք նայենք Նիկոլ Փաշինյանի ընտանիքին առանց իրենց անձնական հարցերի մեջ մտնելու։ Կինը բաժանվել է իրանցից։ Ու ակնհայտ է, չէ՞ որ կինն է որոշել բաժանվել։ Այսինքն Նիկոլ Փաշինյանը այնքան անվստահելի մարդ է, որ կինը Աննա Հակոբյանը համարում է, որ այդ մարդը չի կարելի նույն հարկի տակ ապրել։ Բայց արդյոք դա այդպես է, թե նախընտրական շոուի շրջանակներում է։ Հիմա կարող է շոու է լինել, բայց ուղերձը դա է, որ Նիկոլ Փաշինյանը անվստահելի է, այսինքն առողջ հասարակության համար սա պետք է ուղերձ լինի, շոու լինի, չլինի։ Որ այս մարդը այնքան անվստահելի է, որ իր կինը իր կողքին չի ապրում։ Նիկոլ Փաշինյանն այնքան անվստահելի է, որ իր որդին իր կողքին չի ապրում։ Մեկ դվինում է հայտնվում Ուղարկեմ Ադրբեջան չի ապրի։ Դե հա, խոսքով Աշոտը այն հայտնի Գալքին հաղորդման սկեչի տրակտորիստն է, որ կոմբայնավարը համահանում է, տրակտորիստի գլուխն են որոշում կոտրել, որտեղ դրանից երկու հատ ունեն։ Հիմա Աշոտը այս ընտանիքի տուժած գոտին է։ Դուստրերը իրենց պահում են, չափահաս դստեր մասին եմ խոսում։ Իրենց չեն պահում այնպես, որ գիտեք, հարգանք լինի նաև իրենց հոր զբաղեցրած դիրքի նկատմամբ։ Սա էլ է կարևոր խոսուն հանգամանք։ Եվ որ ամենակարևորն է 2018 թվականին, երբ Փաշինյանը փողոցում պայքար էր սկսել իբր եւ հետո Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ ինքը սխալվեց, Նիկոլ Փաշինյանը ճիշտ էր եւ կառավարող էլիտան փորձում էր Նիկոլ Փաշինյանի վարչապետ ընտրել, Փաշինյանի հայրը, որը ծնված օրից այդ մարդուն ճանաչել է, ասում էր Հայաստանում Նիկոլից լավ վարչապետի թեկնածուներ կան։